Ihre Show Cinderella, dann wollen wir Cinderella zerreiben mit Heiner und Tiamat. Ich bin hart nach dem selben Mädchen, Mann. Ich hatte wohl mehr die Ohren, ihr vor kein Tag mehr in Alpen, der Tennis rum heißt, oder? Ja, ja, ja. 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 Կոմունիստական կուսակցության շնորհիվ կարողացան ամեն ինչ անել, որպեսզի կոմունիստական կուսակցությունը վերադառնա հանրապետություն, վերադառնա։ Առաջինը Հայաստանի կոմունիստական կուսակցությունը, որ մայիսի 1-ը նշվել է 1925 թվականին Հայաստանում։ Զարմանալի է, որ այսօր իշխանավորները չեն ուզում մեկ անգամ ևս տեսնել, թե ինչպիսի հզոր ուժ գոյություն ունի կոմունիստական կուսակցության վերադարձի պայմաններում։ Եվ մենք շատ շուտով ականատես կլինենք, թե ինչպիսի մեծ ոգևորությամբ Հայաստանի կոմկուսը ամեն ինչ անում է, որպեսզի հանրապետություն մեկ օր շուտ կարողանա թոթապել լուծը և հնարավորություն լինի այդ իմաստով. Thank you.
հայաստանի կոմունիստական կուսակցությունը։ Ուրա՜։